Տիկին Վիոլետա նախ քնշեմ ներկայացնեք հուսիկը ոնց որոշեց գնա պատերազմը, որ օրը գնաց։ 28-ին գիշերի 10-ին 11-ին 12-ին զանգ էին տվել։ Ինքը 27-ին գնացել էր։ Գերվել էր։ Եկավ ասեց գրվել եմ, բայց հետո հավատացեց, որ չի գնալու։ Իսկ մտածում էի չի գնա, տները վերանորոգում էի, քանդել էի, թափել էի, ասում էի, ոնց ես թողել, ցենտ չի ասում, չեմ գնալու։ Դո զանգել էի, չկանեց, իրավորոշումից հետ չկանեց։ Երի շատ ընկնում էր։ Մտածում էին տարամատ տորինքնում մեծ անամպեցի միսի։ Որտեղ ա մարտերին մասնակցել։ Աբրայիլին են սկզբից հենց առաջորդանից տարել են ջաբրայիլ։ Մենք ոչ մի բան չեն ասում, ինձ չի պատմում ոչ մի բան, ասում է շատ ամեն ինչ նորմալ, շատ լավ են ասում է։ Մի անգամ չդրգոյից չպատանգած։ Կապ կար, որ Կապ կար, իր հեռախոսը հետ Ջաբրայիլի կրկնել ժամանակ գրոհել էին, կորցրել էր շորերը, հեռախոսը, բայց զանգում էր։ Ընկերների համարներով էր զանգում, տարբեր համարներով զանգում էր։ Համարի ամենուր մի բան ճարում էր, զանգում էր։ Բայց վերջին շաբաթը մենակ իմ հետ խոսեցա։ Չի զանգում ընկերներին, որ չասեմ տուն արի։ Ինչ էր խոխ, ինչ էիք խոսում, ոնց էր իրավիճակը իրենց մոտ։ Աշխատում էի շատ խոսեի, ճիշտ ասած վախենում էի։ Ասում էի հեռախոսով խոսել, կխփել։ Ինձ սովորական ոնց ես։ Ինքը մեզնից էր հարցնում, ինչ եք անում։ Անգործել առաջ են գնում։ Կրողների ժամանակ երկու հոգով էին մնացել, ամոս դիրքը պահել էին, հետո քրոջը խոսացել էր, ասել էր, ես էլ եմ զարմանում, թե ոնց էին կետքան կրողը կան հետ մաղել։ Ջեբրայիլում դա, Ջեբրայիլում այդ դա։ Ընդեղ էին եղել, հետո քանյուր երևի առանց հրամանատար գնացել էին երկուսով, ընդեղից հետո տեղափոխել էին Հադրութ։ Հադրութում էլ մի շաբաթ շրջափակման մեջ էին եղել, ահի 600 քանոց համբով։ Երկում էլ էլ 21-ին ժամ 12-ին զանգեց, ասեց իմ ամայել ես համարով չզանգեց։ Մի ժամանակ էլ ուրիշն ու էլ երկեց։ Հետո մեր կույրը գոր կապ չկար։ Ընդհատ որ զանգում էին, այդ համարով ասում էին, ժամ բան չի լինի, շատ ուժեղ ա։ Երկից մի մարդ, մեծ հասակ մարդ կար, ասում են, ինչ ասում էին, ասում են, ես կանեմ։ Հադրութում ամեն ինչի մեջ իրան
Ապիրյան ժամանակ էլ հրամանատարը ողոսնում ասեր։ Շատ անհանգիստ այնքը։ Տեղը չէր նստում։ Վերջին անգամ հոկտեմբերի 21-ին եք։ 21-ին, հա։ 12-ին այդ ժամին էր հանգեց։ Մի անտանուտ համար էր, ասում մամայիս համարի մի չզանգես։ Այլ տեղ էր տեղափոխվել։ Այդ Հադրութի դիրքում դրել։ Չէ, ինքը երևի արդեն այդ տարի էր ուզում էր դիրքից իջացնել Ջիրավորին։ Հենց 21-ին այն չէ դիրքից։ Շտապոտության ինքի նաև։ Ան վիրավորին տեղափոխել է։ Ծանը վիրավոր աղել։ Ոչ մի քիչի ես չեն աղել չասնեն ինքը վեցը դրել ավտում։ Ասել են մի գնա։ Հեղջը ինքի միով, հեղջը իր ասիրտը ուշ էր։ Սիրտը չի տարել իր տարը, ոտենց է վատարել է։ Նացել ասել ինձի պրկիտ։ Հասցրել է հոսպիտալ վիրավորը։ Չէ, ինձ իջացրել է դիրքից, հարձակվել են։ Հարձակման է ենթարկվել ավտոն։ Գրողել է։ Արի Ռուգանդա։ Սկն դիվերսիան հարձակում է եղել։ Շրջափակված են եղել էլ իր ժամանակ Հադրութը, ամբողջ Հադրութը վարկաններ էին։ Ինքը հուսոյի ընկերոջ մաման է։ Բայց տեղեկություններ կար, որ Հադրութը շուտ է հա ընկել։ Հադրութը երևի ամսի 10-12-ին արդեն ընկել էր, ամսի երևի 10-ին ավելի շուտ։ Ես հիմա Հիմա էին ժամանակ ասում էին, հաղթում ենք, ինչ էին ասում, ուշում բան չէին ասում, խապում էին, ինչ էք 44-որ խապեցին։ Այնք ոնց են միջև 21-ը։ Ինչ գործ ունեին 21-ին են դեղ Հադրութ գյուղերում, որ պիտի տայիք, շուտ տայիք, իս լուսավոր սերում դե ինչի սենց գործ անեցին։ Այդ հարցակման պահին ինքը նա եղել մեքենայի մոտ ու այդ երկու վիրավոր զինվորները։ Ծանր վիրավոր նա եղել մեկել այդ երկու զինվորը։ Իսկ քանի հոգով են եղել տեղեկություններ չունեք հարցակվողները։ Ժամանակ մտածում էի, ասում էի, գոնե գերի լինի, բայց ոգի սխոսում ուզում էի, որ ինքը կանգնի չէ հանձնում։ Ինչ է վեր կարվել է։ Իսկ դուք երբ իմացաք, որ արդեն զոհվել է։ Ես Հունվարի 20-ին ասեցի, որ դենք այդ պատասխան կա։ Հունվարի 24-ին
հասունքները տարեցին մեզ։ Երեք ամիս բան ենք եկել։ Հիշում կել չենք աղատ։ Չգիտեմ հիմա էլ ուսումը չենք աղատ։ Միջև է դնդի պատասխանը ոչ մի տեղեկություն չեք ունեցել։ Ձեր տեսագրությունները նայել են մերոնք բոլորը։ Ոչ չեն ասում ուշում է։ Գնացին, մերոնք գնացին, բան Ստեփանակեր եկան, դեռ շատ տեղեկություններ ունեի կարմիր խաղաց բանից։ Իսկ այդ հադրութում, որ շրջափակման մեջ են եղել, այդ տեղեկությունը ինքն է ասել ձեզ։ Չէ, հետո ինքն իմ ասել, ինքը բան չէր ասում, իսկ չէ, տեղը չէր ասում։ Հետո ինքն իմ ասել, ես ընկերներին մեկ-մեկ պատմել էր, որ կամ չէր կպատմեմ, ասել էր։ Ինձ բան չէր ասում։ Կոնկրետ հադրութի որ գյուղում ա եղել, դա չգիտեք։ Կարախաբելի կամուրջ կա, որ Կարախաբելի կամուրջում են հարցեր, այդ մոզերն են հարցակվել վարեն, այդ կողմերի գողերում, այդ դիրքեր ընդեն առել չեն մամուս, կամուրջ համար կա, այդ համարներ երկու հատ, այդ տղաներ երկում մամամ նաև ապրիլյանի մասնակից ա եղել։ Ապրիլյանի ճադրային ծառայում էր։ Ժամանակ 4 օր արդեն ինձ ասում, ես մտածում եմ ու իրոք իրենց մոտ ոչ մի բան չկա, ոչ մի, ես իմ ռոդեից էր զանգում ասում, որ մեր մոտ խաղա հանգիստ ա։ Այդ ամենաթեժկետ ճապրային էր ինձ ժամանակ էր։ Հետո պատմել է, որ հրաշքով ապրկվել, արգի դեկուր ընգել էր իրավ բենզա բակի արանքը, հրաշքով չէ տրաքել։ Այս իմ շիքրում պոցանքներից բարձավ, տացում եմ աստված կպահին իրան։ Ուշով պաղատով էր, ամար համարը իրիկ Հայաստան միշկան եկեղեցիկ էր գնաց, չգիտեմ։ Իսկ այդ գործը, որ ասում եք մի հետում կա, ինչի հետակապվես։ Տեսագրություններին, դաժանություններին, ինչ թողեցին նայելու։